Ողջույն, ողջույն, ողջույն։ Դու լավ ես։ Բայց էսի քարշակ, քարշակ թե կրան Սուսլյան։ Քարշակը կքաշի։ Երկուստել դաշտա միջեմ Բալունը ջիպիննն է, չէ՞։ Բալունը պատկերացա որտուց որտեղ է ծռել։ Եկե հասը։ Նայ բալունը ո՞ւր է ծռել եկե հասը։
تسر بالونه اورا تره کام از اورا حاسه Estou aqui bom, não, porque ele... Այսինքն էսի մեն բարձացը, հա, ինչով էր հանք, ոսկ ու հանքով, մոլիբդենի հումքով բարձացը։ Իսող իրայ բիկաս տեղնը չէ, իսող։ Եսի բայց էլ կշել չիլնի, չէ, կամազը, չէ, եսի պետի դադարկվի նոր, թե չէ, եսի չես կարա տեղափոխես։ Եսի կամազի տեղնա, չէ։ Չէ, կամազը չէ եսի։ Կամազի հետնա, կամազի հետնա եսի։ Կամազի հետնա եսի։ Կամազի հետնա։ Եսի կամազը չիտնա, թե։ Բախումը։ Դեսար բալոնը ուրա հասե։ Հա։ Բախումը չէ։ Ոնց Բալիս, բալիս, ոնց ես, ես հա բախումը, այսկան բախումը ստեղա, չկա, արի, արի աղթեր, ես հա բախում բայց հասկան, կամ ազնա դաշտից էլ, չէ, գրանչորը կն դաշտից դուրս հայք է, Գրանչ երևի մեքենաներ են։ Կամազը Վարդենիսի կողմից է գալիս է։ Damn it.